Եվս ձեր հարցը ինձ համար հասկանալի չէ։ Եթե խոսքը գնում է քաղաքականությամբ զբաղվելու չզբաղվելու, ապա նայեք, ես 2008 թվականի ապրիլի 9-ից հետո քաղաքականությամբ չեմ զբաղվել։ 18 թվականին քաղաքականությունը սկսեց զբաղվել ինձնով։ Կարծում եմ, այսինքն քաղաքականությամբ զբաղվելու եք, որպեսզի քաղաքականությունը զանով չզբաղվի։ Ուրեմն, այս հարցերի նման նայեք, ես եղել եմ եւ նախագահի պաշտոնում, եւ վարչապետի պաշտոնում, եւ այդ պաշտոնը այն քաղցրությունը ունի, որում չտես մարդիկ կարող են ասես կպնել եւ կարծել, թե դա իրենց կյանքի վերջի երազանքն է։ Ոչ, դա իմ իրավունքն է։ Նայեք, ես արդեն ձեզ ասացի, կարծում եմ, որ ես չեմ զբաղվել քաղաքականությամբ, բայց երկիրը այնպիսի վտանգների տակ է հայտնվել եւ այնպիսի արհավիրքների տակ է հայտնվել, եւ ինքս նաեւ ինձով են սկսել զբաղվել որպես քաղաքականությամբ, այդ ամբողջական պատկերը այո ինձ ստիպել է վերադառնալ քաղաքականության մեջ, եւ միշտ մի ռոպե եւ միշտ այդ սպառնալիքները չվերանան, իմ իրավունքն է և իմ թիմի իրավունքն է զբաղվել քաղաքականությամբ։ Հասկանալի է։ Դուք նախագահ եք, ամեն դեպքում 10 ժամ եղած։ Դուք պատասխանատվություն չեք կրում դրա համար։ Պանկոչյան, ամեն դեպքում այդ հարցը կարելի է։ Դուք նախագահ եք եղած։ Գնա։